Armenia is working very actively, not only with the government, but with the private sector. ADB focus is to support the move towards a low carbon transition by developing renewable energy as well as energy efficient technologies. Հասարակական զարգացման բանկի աջակցության շնորհիվ մենք էլեկտրոէներգետիկական համակարգի օպերատորի հետ համագործակցությամբ կարողացանք արդիականացնել ամբողջ բարձրորդ էլեկտրական ցանցերի հաշվառման համակարգը, ներդնելով սկադա համակարգ և այս պահին տիրապետելով ամբողջ կառավարման համակարգին օնլայն ռեժիմում։ Հասարակական զարգացման բանկը աջակցել է նաև բարձրորդ էլեկտրական ցանցերին ենթականների վերակառուցման ծրագրերի ժամանակ և միշտ եղել է մեր ամենահուսալի գործընկերներից մեկը։ Հայաստանի էներգահամակարգում շատ մեծ նշանակություն ունեն Հայաստանի էլեկտրական ցանցերի ներդրումային ծրագրերը, իսկ այդ բոլոր ծրագրերը 2016 թվականից սկսված իրականացվել են հիմնականում Ասիական զարգացման բանկի հետ